Մենք ունենք դաշնակիցներ թղթի վրա, այդ դաշնակցությունը առարկայական դրսևորում ըստ էության չունեցավ պատերազմի ընթացքում, և ես բացատրեմ ինչն է խնդիրը. Ռուսաստանը հանդիսացել է 94 թվականի ստորագրված անժամկետ հրադադարի միջնորդն ու այդպիսով նաև հանդես է եկել որպես երաշխավոր. Այդ հրադադարը չէր կարող խախտվել որևէ պայմանով և որևէ արդարացմամբ. Ոչ մեկ չի կարող ասել այսօր, որ Ադրբեջանն իր տարածքներն էր ազատում, որտեվ հրադադարի պայմանները և պայմանավորվածությունները նման բան չէին նախատեսում. Ռուսաստանը այդ թվում ետ է կանգնել իր պայմանավորվածություններից և իր պարտավորություններից որպես միջնորդ. Ես չեմ ասում, մնացած մեր դարավոր ստրատեգիական հարաբերությունները և այլն և այլն. Այսինքն, այսօր ով որ ասում է, թե Ադրբեջանը արդարացի պատերազմ է վարել, սուտ է ասում. Սուտ է ասում և խոսում է միջազգային իրավունքի և առհասարակ իրավունքի շրջանակներից այդ դաշտից դուրս. Պարզապես փողոցային, այսպես կիսակրիմինալ լեզվով հասկանում են, թե դուք սխալ եք, նա ճիշտ է։ Ո՞վ ասեց։ Թուղթը սա է, և այդ թղթի հիման վրա է, որ կարող են կարգավորվել բոլոր իրավահարաբերությունները Հայաստանի, Արցախի, Ադրբեջանի միջև։ Ադրբեջանը իրավախախտ է, և Ադրբեջանի հետ միասին իրավախախտ է այսպիսով Ռուսաստան։ Ուստի մենք այս տեսանկյունից պետք է դիտարկենք մեր դաշնակցային հարաբերությունները։ Ես հասկանում եմ, կան ընթացիկ աշխարհաքաղաքական շահեր, բայց իրերն իրենց անուններով արժե կոչել։